Ողջույն բարեկամներ, ձեզ հետ կրկին անգլերեն 0-ից եւ դասապատրաստում անվճար դասընթացն է եւ այսօր մենք խոսելու ենք այս բաժնում անգլերեն շեշտի մասին։ Սկսենք հայերենից։ Ինչով է տարբերվում անգլերենի շեշտադրությունը հայերենի շեշտադրությունից։ Հայերենում շեշտը դրվում է վերջին վանկի ձայնավոր հնչյունի վրա։ Հայերենն ունի հաստատուն շեշտադրություն, բացի որոշ դեպքերից, օրինակ իհարկե, որևէ, ինչևէ, ինչևից է, եթե նայում ենք իհարկե, անշեշտում ենք երկրորդ վանկը, իհարկե, երկրորդ վանկի վրա շեշտեցիք հնչյունը ձայնավոր, որևէ, ոչ թե վերջին, այլ առաջին ողն շեշտեցինք, այստեղ առաջին դեպքում նույնպես ոչ թե վերջին ձայնավորը ըստ կանոնի, այլ կենտրոնում տեսնում եք հնչյունը շեշտվեց, ինչևէ բառում կրկին վերջնի փոխարեն արտասանում ենք շեշտով ի հնչյունը, ինչևէ, ինչևից է, ի սկզբում է դրված, այլ բացառությունների մասին չեմ խոսում, որովհետև այսօր մեր դասը ոչ թե հայերենին է վերաբերում, այլ անգլերենին, ուղղակի սա իմիջիայլոց բացատրեցի։ Համենայն դեպս հիշենք, որ հայերենում շեշտը միշտ ընկնում է ձայնավոր հնչյունի վրա, ըստ կանոնի վերջին ձայնավոր հնչյունի վրա, չենք խոսում բացառությունների մասին առայժմ։ Հիմա նայենք օրինակներին հայերենում։ Միավանք բառեր, երկվանք բառեր, եռավանք, այսինքն արդեն եռավանկը բազմավանք է կոչվում, քառավանք եւ այլ բառեր, որոնք կրկին բազմավանք են։ Նայում ենք տուն, քանի որ մեկ ձայնավոր հնչյուն է, այդ մեկ ձայնավոր հնչյունի վրա էլ շեշտը դրվում է։ Նայում եք ու-ի վրա, այի, այստեղ եւս այի վրա։ Հիմա աղջիկ, երկվանք բառերում աղջիկ, երկրորդ վանկի, այսինքն վերջին ձայնավորի վրա, տղա, երկու վանք է, այստեղ իհարկե գաղտնավանք կա, որը չի գրվում, բայց խոսելիս, արտասանելիս արտասանում է տղա, երկրորդ վանկի վերջին ձայնավորի վրա, այի վրա, երկիր, երկվանք է, երկրորդ վանկի ձայնավորի վրա, ի վրա, շեշտը։ Հիմա եռավանք, որը կոչվում է բազմավանք կրկին, ուրեմն երեխա, երրորդ վերջին վանկի ձայնավորի վրա, այի վրա, դասարան, երեք վանք, վերջին վանկի ձայնավորի վրա, այի վրա, տղաներ, այստեղ գաղտնավանք է, չի գրվում, բայց արտասանում է տղաներ, երրորդ վանկի, այսինքն վերջին վանկի ձայնավորի, ձայնավորի վրա շեշտը, տղաներ, արտասանեք, ինչպես եք արտասանելու, տղաներ, ներ, ձայնավորը, երեխաներ, եի վրա, դասարաններ, այս 4 վանկանի բառերը, վերջին եի վրա, բարեկամներ, են է շեշտվում, ինչպես տեսնում եք, ուրեմն սա մեր ընդհանուր կանոնը հայերենի, որ շեշտը ընկնում է վերջին բառի, վերջին ձայնավոր հնչյունի վրա, անկախ նրանից, թե ինչ ձայնավոր կլինի, այդ ձայնավորի վրա էլ ընկնում է։ Կրկին հիշեցնում եմ, բացառությունների մասին չենք խոսում։ Հիմա անգլերենի շեշտադրության մասին խոսեմ։ Անգլերենի շեշտադրությունը տարբերվում է հայերենի շեշտադրությունից։ Ինչով է տարբերվում։ Եթե հայերենում շեշտը դրվում է վերջին ձայնավոր հնչյունի վրա, անգլերենում շեշտը դրվում է ոչ թե ձայնավոր հնչյունի վրա, այլ շեշտվող վանկից առաջ։ Հիմա այստեղ մեր հայերենի վրա կրկին բացատրեմ, շեշտվող վանք, վանկը որն է։ Նայում եք այստեղ երկվանք, եռավանք, քառավանք եւ այլն, վանք, աղ եւ ջիգ, աղ վանք է, ջիգը վանք է, երկիր, սրա վրա բացատրեմ, երկիր, սա վանք է, այս մյուսն էլ է վանք, երեխաներ, մեկ վանք, երկու վանք, երեք վանք, մի խոսքով մենք դնում ենք ձայնավորի վրա, իրենք դնում են բառից առաջ, այսինքն ոչ թե բառից, այլ վանկից առաջ, կարող է դրվել առաջին վանկից առաջ, կամ երկրորդ վանկից առաջ, կամ երրորդ վանկից առաջ, ուրեմն շեշտը, որտեղ որ դուք անգլերենում կտեսնեք, դա ոչ թե հնչյունի վրա է, այլ բառի, տրված բառի վանկից առաջ է դրվում։ Քանի որ ես ունեմ շեշտի վերաբերյալ տեսահոլովակներ, դուք կարող եք
նայել այդ տեսահոլովակները, չկենտրոնանամ այդ վանքի շեշտի մասին, չխոսեմ, ուղղակի մեկ այստեղ կխոսենք պրակտիկորեն, ոչ թե թեորիան, ոչ թե տեսականորեն, այլ պրակտիկ սովորենք կարդալ անգլերենի շեշտերը ըստ վանկերի։ Ուրեմն ես հղում կթողնեմ նկարագրությունների բաժնում։ Դուք կնայեք եւ այդ տեսահոլովակները կբացեք կնայեք։ Հիմա այստեղ նայում ենք բառերին, կա եւ թարգմանություն, սա բառարանից վերցված ուրեմն նախադասություններ են, բառեր են, ավելի ճիշտ հիմա ես կկարդամ եւ օրինակների վրա կբացատրեմ։ Answer նշանակում է պատասխան։ Գոյական է, պատասխան է կոչում, տեսնենք ինչպես է դրվում վանկը, շեշտը։ Նայեք, answer դրված է վանկից առաջ, որ վանկը, որ պետք է շեշտվի, նրանից առաջ, այդ ամբողջ վանկից առաջ դրված է շեշտը։ Այս շեշտը չի վերաբերում առաջինից A հնչյունին, սրան չի վերաբերում, վանկին է վերաբերում, ուրեմն answer, շեշտեցինք, սկզբից ենք շեշտում վանկը, answer, չեմ ասում answer, ասեմ answer, օրինակ սխալ եմ ասում, հիմա կստացի, որ վերջին վանկն եմ շեշտում, բայց քանի որ առաջին վանկն է, առաջին վանկից առաջ դրված է շեշտը, ուրեմն and, մրջյուն, քանի որ մեկ վանք է, իմաստ չունի շեշտել, մեկ վանկում մեկ ձայնավոր հնչյուն է, հենց նույն ձևով էլ արտասանում ենք and, appearance, քանի որ այստեղ շեշտվելու է առաջին վանկը, այսպես պատկերացրեք, գիծ եք հաշված, պատեք այստեղից ըից հետո, appearance, ընշեշտում appearance, appearance-ը ձայնը իջնում է, բայց բարձրանում է, appearance, apple, մեկ ձայնավորի վրա չենք դնում, կարևոր չէ այստեղ դնելը, հիմա April, ապրիլ ամիսն է, քանի որ սկզբից է դրում շեշտը, կարդալում A, զգում եք շեշտը, April, սկիզբը շեշտեցի, մնացածը թույլ եմ արտասանում, arm, միավանք է, նույնությամբ կարդացում է, մեկ շեշտ է, around, շեշտելու ենք, առաջին շեշտելու ենք և կարդալու ենք around, ներողություն, round-ը շեշտում ենք, ուրեմն round-ից առաջ, ամբողջ այս round մասը, վանկը շեշտվել է և շեշտը դրվել է նրանից առաջ, round, չկարդամ այստեղ, միավանկերը, անցնենք attention, attention-ը երկրորդ վանկը պետք է շեշտվի, թույլ եմ արտասանելու, attention, ամբողջ tension-ը շեշտեցինք, հիմա օգոստոս բառը, August, շեշտը սկզբից է, ուրեմն հենց օից առաջ է դրվել է, August, սկիզբն եմ շեշտում, autumn, նույն ձևով, autumn, շեշտը այստեղ, վերջաբանը թույլ է արտասանում, X-ը միավանք է, անցնում եմ cabbage, կաղամբարին, cabbage, սկզբից հետո մնացածը վերջում թույլ եմ արտասանում, cabbage, cage, միավանք է, cake-ը չեմ կարդում, անցնենք բազմավանկերին, capital, քանի որ սկզբից ենք շեշտը դնում, կարդանք սկիզբը բարձր շեշտված ձայնով, capital, այստեղ ուզում եմ ասել, letter բառը միասին է տրված, երկու շեշտ կա, քանի որ միասին է տրված, մեկ շեշտը դրված է capital-ից առաջ, մյուսը դրված է letter-ից առաջ, capital letter, capital, և letter, car սրանք միավանք են, carpet անցանք, carpet, շեշտը K-ից առաջ, carpet, գտնենք բազմավանք բառեր, չկա, ուրեմն այսօրվա համար այսքանը, շեշտի վերաբերյալ, կհանդիպենք, goodbye.